խոսքը տրվում է ՀՀ-ում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպան պարոն Ֆուկուշիմային։ Ցուգինի, Ֆուկուշիմաչի Արմենիայի հոնտայշկարա, օկոտոբաո իտադեկիտայի տոմայմաս, դոզո Ֆուկուշիմասան։ Հարգելի հյուրեր, դիկնայք եր պարում։ Ճապոնիայի քարվարության և ժողովրդի աննից ինձ համար մեծ պատիվ այսօր ներկա գտնվել այս միջոցառման առաջին հերթին ցանկանում եմ իմ խորին երախտագիտությունը հայտնել Հիկարի կենտրոնին, որն ամենտարի կազմակերպում է այս միջոցառումը։ Մոտ 50 տարի առաջ դագուստանցի բանաստեղծ Ռասուլ Գամզատը այցելեց Հիրոսիմայի հագագության հուշահամալիր, որտեղ տեսավ Սասակի Սադակոյի արնազը։ Նա հուզվել էր լուսելով այդ ահաչկա սեմբացուրուի պատմություն։ Իր երկիր վերադառնալուց հետո բանաստեղծը գրեց կրունկներ բանաստեղծություն, որը խորապես հուզել էր նույն ժամանակաշրջանում ապրող հայտնի երգիչ և դերասան Մարկ Բերնեսին։ Նա այդ բանաստեղծության հիման վրա խնդրեց կոմպոզիտոր Յան Ֆրենկելին գրել երաժշտություն, որպեսզի ձայնագրի և կատարի այդ երգը։ Բերնեսը պայքարում էր իր հիվանդության դեմ, դժվարությամբ, բայց նա ավարտեց ձայնագրություն։ Մեկ ամիս անց նա նախացավ։ Մինչ օրս այս ներկա հաճախ կարելի է լսել Ռուսաստանում որպես պատերազմի զոհերի հիշատակի երգ։ Պատերազմի սպիները մունում են հարյուրավոր հարիներ, երկրների միջև հակամարտության ժամանակ պատերազմը անընդունելի է։ Կարծում եմ Սասակի Սադակոն երկու կից մեծ այդպես է ասում և վերջապես ամբողջ սուրտով ակոտում եմ, որ հավերջական հակագության կա աշխարի բոլոր մարդկանց։ Շնորհակալություն։